Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 30-րդ նիստն է իրար Բաքու ՄԿ մշտական համակարգողին հորդորանքան ու վերբակվա վարչակարգի գործիքը չի տեռնա աշխարհքես մարդկան շահոցրած բհերի հետի։ Բաքու մարդու իրավունքների դժող Բաքվա ՊՆ-ի լրատվականը որոշալա Հայաստանը Հանրապետության Իրանա դեսպանի մեղադրե ռևանշիզմի մեջի Տաթևիկ Հայրապետյան։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը տեսած մարդ Նորվեգացի միջանելու հու ձեռագիր հուշերը նորվեգերենը անգլերենը թարգմանելու։ Արևելյան Հայաստանը Պերվիդոնում միջազգային հայագիտական կոնգրեսը աննական հուլիսի 20-21-ին Դիլիջան արհեստների երկրորդ միջազգային փառատոնն է ինյական։ Հուլիսի 17-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է իրար մինչև այդ հանդիպումը Արևելյան Հայաստան ազգային ժողովի հայաստանյան պատգամավորներն Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն ու Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձիա Մարկոսյանը հետ են հանդիպալ։ Արևմտյան Հայաստանի վերաբերող բնիկության ազգային ու ռազմավարական հարցերին քննարկալու Արևմտյան Հայաստան ամեր պատգամավորները միննելա իրար հանդիպումը անցակացած շարժեր մտնոլորտում։ Իրուգյունի ազգային ժողովի նորակարգային նիստն է իրար օրակարգի բերվի հատվածում Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձիա Մարկոսյանն ախոսալ ու ներկայացրալ ՄԱԿ-ում բնիկ ժողովուրդների հանձնաժողովի գործերը իրենց մասնակցության տված հարցերի լուծումներն ու հնչեցված պատասխաններն։ Օրակարգի վտարոյ հատվածում մեր բնիկության ՄԱԿ-ում գենետիկ ռեսուրսների ավանդական գիտելիքների ազգային ժողովի քննարկման պատգամավորների կողմից որոշման արդյունքների մասին ախոսալ։ Պարոն Արմենակ Աբրահամյան ասալով էր ՄԱԿ-ի մեջ նա թեման հալամ կապված չի նիստին վերջում քննարկվան նաև մի շարք այլ ընթացիկ հարցեր։ Բաքու ՄԱԿ-ի մշտական համակարգող Վլադանկա Անդրեևան APA գործակալության ընտրված ուրեն հարցազրույցում անդրադարձալ է ուրենց երկրում կայանալի COP29-ը միջոցառմանը։ Գարմեն Շիրվանախիջևան համահայկական միությունը մի քանի դետարկումներ է արել։ ՄԱԿ-ի մշտական համակարգողը նշել է, որ COP29-ը պիտի հիմնված լինի նախկինում ձերբերված շրջադարձային համաձայնությունների վրա։ Միությունն էլ շեշտման նման ձևակերպումներից հետո մոտ տրամաբանական հարց է առաջանում Վլադանկա Անդրեևան ցանոթ ադրբեջանական համաշխարհային իրողությունին թա օջի զուգահեռ իրականության մեջ է։ Ընդգծումը վերլապ ռուչանել զավեշտալի արյալ վեր հանածո էներգիաց հրաժարվելի համաշխարհային միջոցառում երկրումն անում վեր շուտվանի ցանման էներգիայի մատակարները մինը տարալ։ Կամ նիուժելի Բաքու ՄԱԿ-ի մշտական համակարգողը տեղյակ չի արտանետումների ծավալների ու շրջակա միջավայրի կլիմայի փոփոխության երանունեցած ազդեցության մասին։ Այդ պան ՄԱԿ-ը տեսալ չի պատերազմական միջոցների կիրառում 2020 թվականին 44-օրյա պատերազմին վախտը վերմիզար ծմակի վերացման պատճառ ընտրալ։ Նիուժելի ՄԱԿ-ը տեսալ չի թահունցն Բաքվա իշխանությունն իբր էկոակտիվիստների պայքարը միջոցու գործիք սարքում Արցախաժողովրդի նկատմամբ հումանիտար աղետ հարուցելի հետի, թահունցն ուշ կիրառում տարեց քաղաքացիների նկատմամբ հովեր բողոքի ձայնը պիծցալ հենց շրջակա միջավայրի աղտոտման կապակցությամբ նշված է հայտարության մեջին։ Շարունակելով նշումը, նյուժելի ներկայացուցիչը տեղյակ չի լար 2020-ից 2023 թվականների Արցախահայության նկատմամբ էթնիկ ու ռասայական ադելության հիմքով իրականացված էթնիկ զտման քաղաքականության մասին վերի հետևանքով սոր Արցախասահ հայ բնակցությունը վերածվալ փախստականի զրկված Իվիլցնում են վերհավանաբար ՄԱԿ-ում տեղյակը նաև վերնման քաղաքականությունը ամենևին նորույթի Բաքվի վարչակարգին հետի վեր 1988-1992 թվականներին իրականացրան պատմական գարդմանի Շիրվանի Նախիջևանի հայության էթնիկ զտումներն ու դրանց հետևած հակական մշակութային միջավայրի ոչնչացումն ու ապացույցը։ Գարդմանի Շիրվանի Նախիջևան համահայկական միությունը հորդորում է Բաքու ՄԱԿ-ի մշտական համակարգողին իրան հայտարարությունն համապատասխանել արկայ իրողություններին ու չդառնալ Բաքվի վարչակարգի գործիքը միջազգային հանրությանը մոլորացնելի ճանապարհին։ Ամերիկայի հայտնի Newsweek հանդեսը Արցախամարտի իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանի հոտ վասնատույս կալյալ մի մասը ներկայացնում են ստորև։ Վերջին տարիներին Բաքվի բռնապետական ռեժիմը Իլհամ Ալիևի գլխավորությամբ ցեղասպանությունը իրականացրել Արցախաբնիկ հայերի նկատմամբ։ Մինգել կնհատվավ միջազգային առաջատար փորձագետների Էթու միջազգային քրեական դատարանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի ու ՄԱԿ-ի ցեղասպանությունների կանխարգելման առաջին հատուկ խորհրդական Խուան Մանդեսի կողմից նշված հոդվածի մեջին։ Բացի ՄԽԼ հայկական ու քրիստոնեական հուշարձանների ավերածությունից Բաքուն ասպանական քաղաքականությունը հանգեցրալա 150 000 հայերի բռնի տեղահանմանը մեր հինավուրց հայրենի քաշերսում ավեր տարիներ շարունակ Freedom House-ը դասակարգալա Բաքուն որպես ոչ ազատ երկիր վերաոնե քաղաքական իրավունքների ու քաղաքացիական ազատությունների աշխարի ամենափիս ցուցանիշները մինը ինչպես ներքին խախտումների դիել հայերի դեմ իրականացված հանցագործությունների պատճառով ցեղասպանության առաջին փուլի 2020-ի ավարտանը ետը Բաքվա իշխանությունը 2022-ի դեկտեմբերին բլոկադային ենթարկալ արցախահայերին հունցը փաստմա Amnesty International-ը շրջափակումը հանգեցրել է անհրաժեշտ մթերքների դեղորայքի ու վարելիքի խիստ պակասության առաջացնելով ծանր հումանիտար ճգնաժամ չնայած ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի 2023-ի փետրվարի 22-ի հյուլիսի 6-ի ընթացարանային վերապահանջելի սենյալ Բաքվա վերացնելի բլոկադան
Алиеве режиме воч миан шауна кала блокадан, али в септембре сксала агрессия верехангетрала сам бенаксян барита ханмана. Хето эрказак санирик твакай нумбери таснютиз AMD нор храмана антунал верчанен чи барита ханму партаволецрала баквин апахове ларцахажаговрти амвтанки. Тарнале мажакутай нукрона канжарангутян пашпанутсну микани аль харцер. Бати транит расизмио анхандуржоаканутян дем европакан хаздажаго матахакутсуна хайтан баквум хайринукатмам ателютян хоски таратсмам масин. ESRI վերջին զեկույցին գծալ ռասիզմի ու անհանդուրժողականության հետ կապված ընթացիկ խնդիրն է։ ՄԱԿ-ի խոշտան գումնեի դեմ կոմիտեն եւս հազանգալը հայ նկատմամբ ռազմական գործողություններին վախտը արտադատական սպանությունների խոշտան գումների ու փիս վերաբերմունքի մասին գծել ավերետ գործողությունն հաճախ կատարվում է էթնիկ ատելության հիման վրա։ Freedom House-ը բառացիորեն օրեր առաջ հրապարակալ զեկույց տեղացում ավել Բաքվա փաստագրված գործողությունը համապատասխանում էթնիկ զտման չափանիշներին, հոնց դրանք հասկացում նախկին հարավսլավիա հակամարտության համատեքստում արտադրական սպանությունների խոշտանգումների կամայական ձերբակալությունների ու ազատազրկումների ցնդի ու կենսապահովման դեղորայքի հասանելիության սահմանափակումների հարկադրական վտարման բնակության բռնիտեղ հանմանը ու գույքի նպատակային ոչնչացման միջոցով շարունակելի։ Բաքվա պաշտպանության նախարարության կողմից կառավարվող լրատվականը որոշել է Հայաստանը հարաբերություն Իրանա դեսպան մեղադրել ռևանշիզմի մեջ, իսկ դրամասին հայտնում է ադրբեջանակետ Աթևիկ Հարապետյանը։ Հիշեցնենք, վեր օրերս դեսպանը ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում խոսացել Արցախային վերադարձի իրավունքի մասին։ Սոփանին Պերվի դեսպանը չվերխոսում այդ հարցի մասին, ինքս մի քանի ընդունելությունների վախտը լսել եմ դեսպաններից այդ հարցի բարձրաձայնում։ Սա խնդիրը վերին հետ կապված վեճ մինձևի կարելի չենք երկրորդ կարծիք ունենանք։ Արցախային հարկադրան թողին Յունաստոննա հայրենիքը ու ստի ուրանքոնին վերադարձի անկախտելի իրավունք։ Գյալատ Աթևիկ Հարապետյանը։ Բաքվա լրատվականը հոդվածում եւս նշալով էր հայրը իբրդող անօրինականն էր ապրելիս։ Երևի Մեսրոպ Մաշտոցները ապօրինաբար առաջին հայկական շկոլը ամառասում հիմնափաստացի Բաքվային հետի հուվ խոսում է հայրի իրավունքների մասին ռևանշիստը ուրան գրառման մեջ ներգծել Հարապետյանը։ Նորվեգի արտաքին գործերի նախարարությունը ֆինանսավորելու է հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը տեսած նորվեգացի միսիոներուհի Բոդիլ Կատարինե Բեռնի ձեռագիր հուշերը ու նամակներն նորվեգենից անգլերեն թարգմանությունն ու հարատարակությունը։ Բոլորովին վերջերս հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտը նորվեգական կողմին տեղեկացրածել է գիտական ֆոնդերի պահպանող ականատես նորվեգացի միսիոներուհի արխիվի առկայության մասին։ Այս ամենը տարին է առաջ թանգարանն են լալ հանձնած ուրան թորնը Յուսի Բեռնու առաջարկել համագործակցել արխիվում արկա նորվեգերեն հուշերը անգլերեն մանելի հորատարակելի հարցումը։ Բոդիլ Բեռնին հուշերը ոչ միայն սկզբնախբյուրային նշանակություն ունեն հայերի դեմ իրականացված ցեղասպանության ուսումնասիրության հետ, այլև հայ-նորվեգացի ժողովրդների դարավոր բարեկամության յուրօրինակ ցուցիչ են։ Հուլիսի 19-ից 22-ը Մեսրոպ Մաշտոցի անվամատենադարանում անցկացվելու է միջազգային հայագիտական Պերվի կոնգրեսը։ Ըստ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի, այս կարևորանելիքի շրջանակներում կարիք է լսելի հենց այն մարդկանց, ով ներգրավված են այդ կարևոր գործումը։ Իրականացումը ընդ ամենատարբեր երկրներում, ամենատարբեր գիտատեքստերում հասկանալի լսելի սաղ առաջարկներ դիտարկումներն է իսկապես հանդիսկելի հայագիտության մի համապարփակ ռազմավարության։ Ինքը տեղեկացրել ավելի 2024 թվականի դրությամբ աշխարհը 12 երկրի 15 բուհում կազմակերպվել հայագիտական կենտրոնն է նաև վիլցրալ ավերես համատեքստում կառավարության նպատակներն այլա ստեղծել ցանցային հայագիտական համասարան։ Մատենադարանին տնորեն Արա Խզմալյանն էլ նշալ ավեր կոնգրեսից ակնկալիքներ շատ մծն 99 մասնակիցն է աշխարհի հեղինակավոր համասարաններն այդվում Օքսֆորդի, Հարվարդի, Բոլոնիայի, Սորբոնի, Ժնևի ու այլն։ Հուլիսի 20-21-ին Դիլիջան անցկացվելու է արհեստների վտարու միջազգային փառատոնը։ Երկօրյա միջոցառումներին ծրագրավ Դիլիջանը տրանա արհեստների ավանդական երկու պարի համեղ ուտեստների տոնական վայր։ Միջոցառմանը տարբեր վարպետներին մասնակցելու տաղավարներում այցելուն են ծանոթանալու են Արևելյան Հայաստանա ժողովրդի ազգային խոհանոցի ամենահամեղ ու բազմազան ուտեստներին։ Փառատոնի մասնակցելուն շուրջ 40 վարպետ Արևելյան Հայաստանա ու արդ երկրից։ Միջոցառումների կարևոր բաղադրիչը Լարա Խաղաղացության ներկայացումը։ Արհեստների միջազգային փառատոնը համայնքներում ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության արժևորման նպաստող կարևոր նախաձեռնություն է, վերի իրականացումը ամեն տարի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այսքան ենք նախատեսել շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։